Armenii Melkonyan 87 թվականից աշխատել եմ Արագածոտնի մարզում, բայց 89 թվականից ես աշխատել եմ Ջամշլուի դպրոցում, իսկ 93 թվականից ես ասեմ, որ անգլերենի մասնագետ եմ, ուսուցչուհի եմ։ 93 թվականի մայիսի 21-ից ես գրանցվել եմ Ջամշլուի ծխամատյանում։ Հողի սեփականաշնորհումը սկսել է 93 թվականից, ես մայիսի 21-ից գրանցվել եմ այդտեղ, ինձ հասնում էր հողի սեփականաշնորհում, ինձ նախորդ գյուղապետ, որպես գյուղում աշխատող ուսուցչուհի։ Այսինքն այդ հողակտարը տրամադրվում էր բոլոր ուսուցիչների, ով դիմում գրում էր, ինքը ստանում էր։ Հիմա ես դիմումը գրել եմ, տվել եմ, ինձ տվեցին այդ ժամանակ երկու նախորդ գյուղապետը Աճեմյան Ուլյան, ինձ տվեց 2 հեկտար հողակտոր, բայց քանի որ երկերը շատ այդ աժտաժի այդ բանը, այդ կրիմների բանի մեջ էր, ես ամենուր թեպետ գնում էի, գալիս էի դասերին բան, բայց իրենք այդ հողակտորը տվեցին, ես այդ տարին հողը ցանել եմ, վարել եմ, ամեն ու աշնանել եմ ցանել, նախապատրաստելով գառնան համար, ու հետո հաջորդ տարին ես գնում եմ 94 թվական, իրենք ասում են, գիտեք ինչ, դուք հող չունեք, ես ասում եմ, ո՞նց, ու անգամ ես հիմա կարող եմ իմ հողակտորի տեղը ցույց տալ, անցել է այդքան… Հողակտոր ուրիշին են տրամադրել… Այ, ուրիշին են տրամադրել, հիմա ձեզ… Բոլոր ուսուցիչներին տրամադրել են, թե… Չէ, բոլորը, ով դիմելա, միայն ինձ… Չգիտեմ, այդ արդեն… Չէ, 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 հնարավոր բան չէր, ես 90 բանը, այդ ունեմ բոլոր փաստաթղթերը, ունեմ այդ տեղի գրանցումը, և հողի սեփականաշնորհումը եղել է նաև 2006 թվականին, իրենք ինձ անդադ հանգստացնում են, հա լավ, ոչինչ, հա լավ, ոչինչ, բայց պարզվում է մարդիկ ձգձգեցին, ձգձգեցին, բայց գերագույն խորհրդին եմ ես դիմել 95 թվականին, գերագույն խորհուրդը որոշում է իջեցրել, որ դուք իրավունք ունեք, բա ինչ եղավ այդ իրավունքը, հիմա այդ փաստաթղթերը ինձ մոտ է, 96 թվականին, երբ որ ես գնացի, ինձ ասեցին, ձեր այս անձնագիրը դուք ստացել եք 96 թվականին, ես գրանցումը, իրան գրանցումը արդեն առանց ինձ տեղյակ պահելու, 93 թվականի գրանցումը, առանց ինձ տեղյակ պահելու, առանց իմ ստորագրության, առանց իմ դիմումը, իրան անձնագրային բաժնի պետը Արագածոտնի մարզի, Արագածի շրջանի, ինքը գրանցում է ինձ 96 թվականով, առանց ինձ տեղյակ պահելու, ու իրանք ինձ գրանցում են, Գեղեցիկ Վեքիլյանի, մեր ուսուցիչներից մեկնա, իր հողակտորի վրա, ես ու ընդեղ կհասցե, ես ասում սա ինչ հասցե է, ասում են բանա, գիտեք առաջի փողոց Ջամշլու, գյուղ Ջամշլու առաջի փողոց 45 տուն, մինչդեռ նման բան հողակտորը բնակելի տարածք չի դիտվում, ու առանց ինձ ասելու բռում են նման գրանցում են անում։